Ժողովուրդ, ընկել ենք դրախտ։ Հիմա ուզում ենք հավաքել ռամաշկա։ Հիշում եք, ռամաշկան, բոլորդ գիտեք, որ միշտ առողջարար է եղել, շատ հնուց ի վեր, եւ այն օգտագործել են բժշկության մեջ, դեղատներում նույնպես կա։ Հիմա կասեք, Տիկին Վահանյան, արմատներով մի քաղեք, ափսոս է։ Դուրս է գալիս էսպես, ինչ անեմ, ժողովուրդ։ Ուզում եմ, որ այն նորից աճի, բայց ռամաշկան ինքը ունի հակաբորբոքային, հակավիրուսային, հակամիկրոբային հատկություն, այն, եթե կա օրգանիզմում ջերմություն, բորբոքային վիճակ, այսպես կտրտում ենք ընդամենը 30 հատ այս փոքր ռամաշկաներից, լցնում 200 գրամ ջրի մեջ եւ ամեն առավոտյան խմում։ Իհարկե, այն ունի նաեւ սիրտանոթային համակարգը լավացնող, լյարդի, երիկամի, այն բարերար է ազդում նաև կանացի օրգանների, նաև տղամարդկանց սեռական օրգանների վրա եւ ուզում եմ հատկապես նշել աղեստամոքսային տրակտի վրա իր ազդեցության շնորհիվ այն կարգավորում է, բորբոքումը վերացնում է, բայց ամենակարևորը, իմ շատ սիրելի ժողովուրդ, պետք է դիմեք բժշկի եւ պետք է բժիշկներիս հետ լավ լինեք, որպեսզի եթե ցանկություն հայտնեք գալու այս դրախտավայրը, ով պետք է բերի։ Իհարկե Մարիամ Վահանյանը։ Իսկ հիմա մանկական սովորություն, ռամաշկայի թերթիկը։ Սիրում եմ, չեմ սիրում, սիրում եմ, չեմ սիրում, ժողովրդին։ Սիրում եմ, չեմ սիրում, սիրում եմ, չեմ սիրում, սիրում եմ, չեմ սիրում, սիրում եմ, չեմ սիրում, սիրում եմ, ժողովուրդ, սիրում եմ ձեզ, ինչ եք ուզում, սիրում եմ, աշխարհի չափ երջանիկ եմ, երջանիկ եմ ես, որ ունենք այսպիսի սար, այսպիսի ձոր, այսպիսի բնություն, այսպիսի դրախտ եւ այսպիսի ժողովուրդ, որը մենք ենք։ Հուզվում եմ երջանկության աստիճանի, որովհետև պետք է ապրել, վայելել միայն առողջ վիճակով։ Սիրում եմ։